Հարգելի գործընկերներ, ուզում եմ առանձնահատուկ ուշադրություն հրավիրել տրանսպորտի ոլորտում մեր կողմից նախանշված փոփոխություններին։ Պիտի արձանագրեմ, որ մենք շատ կարևոր համաձայնություն ենք ձեռք բերել Հայաստանի երկաթուղային տրանսպորտը կառավարող կոնցեսիոների ռուսական հարավկովկասյան երկաթուղու հետ եւ այդ փոփոխությունների համաձայնության էությունը կայանում է հետեւյալում, որ մինչեւ 2024 թվականը Հայաստանի Հանրապետությունում երկաթուղու ոլորտում պետք է տեղի ունենան շուրջ 39 միլիարդ դրամի ներդրումներ։ Ես ուզում եմ պատկերացնենք այս ծավալը մինչև 2024 թվականը։ Մենք բավականին երկար եւ մանրամասն քննարկում ենք ունեցել Հարավկովկասյան երկաթուղիների հետ եւ շատ ուրախ եմ արձանագրել, որ ձեռք է բերվել համաձայնություն եւ մենք կարող ենք ակնկալել, որ իսկապես մինչև 2024 թվականը կունենանք բոլորովին այլ որակի երկաթուղի։ Շատ կարեւոր է ընդգծել, որ մենք ինչպես տեսնում ենք օթային տրանսպորտի ոլորտում նույնպես էական փոփոխություններ են տեղի ունենում եւ նաեւ այս նոր ժամանակաշրջանում մենք տեսնում ենք, որ Հայաստանում հիմնադրվում է երկու ցյան տեղական հայկական ավիաընկերություն, իհարկե նաեւ օտար երկրյա ներդրումը, ինչը ոչ թե վատացնում է գնահատական, այլ ընդհակառակը լավացնում է, այսինքն այստեղ օթային փոխադրումների ոլորտը օտարերկրյա ներդրումներ ներգրավելու բավականին լավ դինամիկա է ցուցաբերում եւ մենք իհարկե մեր հիմնական խնդիրը պետք է լինի այնպես անել, որ այս ներդրումային հետաքրքրությունը ավելացնենք, զարգացնենք եւ կարողանանք աջակցել, որ տեղի ունեցող ներդրումները լինեն արդյունավետ։ Մեր նախորդ տարիներին ձեռք բերված բավականին լավ դինամիկան ճանապարհաշինության ոլորտում մենք միանշանակ ոչ միայն կպահպանենք, այլև կավելացնենք նախ սովորական ընթացակարգերով։ Մենք տարեկան 500 կիլոմետր վերանորոգված ճանապարհի նշաձողը անպայման կպահպանենք, միևնույն ժամանակ ռազմավարական նշանակության ծրագիր ենք սկսում իրականացնել հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրի շրջանակներում։ Մենք առաջիկայում պիտի սկսենք Սիսիան-Քաջարան 60 կիլոմետրանոց հատվածի 60 կիլոմետր հատվածի շինարարությունը եւ նաեւ հիմա լավ դինամիկայով տեղի ունենում Թալին-Լանջիկ Գյումրի հատվածի շինարարությունը, նաեւ մեր ուշադրության կենտրոնում է լինելու Աշտարակ-Թալին հատվածի շինարարությունը եւ սա շատ կարեւոր ենթակառուցվածքային ծրագիր է։ Մի հանգամանքի վրա եմ ուզում մեր ուշադրությունը հրավիրել, շատ կարևոր է արձանագրել, որ այս ծրագրերը բոլորս ենք հասկանում, որ ահռելի ֆինանսական միջոցներ են պահանջում եւ կարևոր հարց է, թե ինչպես եւ որտեղից ենք մենք ներգրավելու այդ միջոցները։ Այս առումով ես ուրախ եմ արձանագրել, որ մենք այս փուլում հնարավորություն ունենք Եվրամիության հետ համատեղ իրականացնել մեր ծրագրերը։ Դուք գիտեք, որ Եվրամիությունը պատրաստակամություն է հայտնել առաջկա 4 տարիների ընթացքում Հայաստանին հատկացնել 2.6 միլիարդ եվրոյի փաթեթ, եւ մենք այս ընթացքում բավական կարծում եմ արդյունավետ աշխատանք ենք իրականացրել եւ որոշակիացրել ենք այն ծրագրերը, որտեղ պիտի ակնկալենք Եվրամիության գործընկերների եւ Եվրամիության ֆինանսների ներգրավվածությունը։ Իհարկե դրա մասին խոսել ենք, շատ կարեւոր եմ համարում, որ այդտեղ առանձնահատուկ տեղ ունի Սյունիքի մարզում ենթակառուցվածքների եւ Սյունիքի մարզի դիմակայունության բարձացման ծրագիրը։ Շատ կարևոր է, որ մենք հնարավորություն ունենք, այդ հույս ունենք, որ հնարավորություն կունենանք այդ միջոցներից ուղղել նաև կրթության ոլորտի բարեփոխումներ իրականացնելու համար։ Երևան քաղաքում
կառավարման, տրանսպորտային կառավարման արդյունավետության եւ կանաչ, այսինքն էկոլոգիական, ավելի էկոլոգիական համակարգերի ներդրման ուղղությամբ են աշխատանքներ իրականացվելու եւ մենք հույս ունենք, որ այդ ծրագրերից, այդ ֆինանսներից կներգրավենք նաեւ Հայաստանում ջրամբարաշինության ոլորտում։ Պիտի հիշեցնեմ, որ մենք պլանավորում ենք Հայաստանի Հանրապետությունում առաջիկա 5 տարիներին նախագծել եւ սկսել եւ կամ սկսել 15 ջրամբարների շինարարություն, որը ռազմավարական ուղղություն է, եթե մենք հաշվի առնենք նաև այն փոփոխությունները, կլիմայի փոփոխությունները, որոնք տեղի են ունենում աշխարհում, նաև մեր տարածաշրջանում։ Իհարկե, եթե նույնիսկ այդ փոփոխությունները տեղի չունենային, ջրային պաշարների կուտակումը միշտ եղել է ռազմավարական նշանակության խնդիր։ Ես հույս ունեմ, որ մենք ժամկետին կավարտենք Վեդի ջրամբարի կառուցումը եւ կսկսենք մյուս ջրամբարների կառուցումը։ Այստեղ շատ կարեւոր է, որ տեսեք, մենք այս տարի էլ անընդհատ բախվում ենք ջրային խնդիրների եւ պրոբլեմների հետ։ Իհարկե, այսպես ընթացիկ ռեժիմով փորձում ենք այդ հարցերին կառավարում տալ, բայց ռազմավարական կառավարումը, լուծումը ջրի խնդրի հետեւյալն է. Ջրի խնայողությունը եւ ջրի արդյունավետությունը, ջրի օգտագործման արդյունավետությունը ֆունդամենտալ լուծումն է, քանի դեռ մենք այս լուծմանը չենք հասել։ Առաջինը կաթիլային ոռոգման եւ անձրևացման համակարգերի մասով, եւ երկրորդը նաեւ խմելու ջրի որոշակի մեր ռեժիմները եւ մեր ինչ որ առումով նաեւ կուլտուրան փոխելու անհրաժեշտության առաջ ենք կանգնած, որովհետեւ այսօր ցավոք սրտի Հայաստանում ջրային պրոբլեմ կա, բայց անդադ կարելի է բախվել տարբեր տեղերում ջրերի, որոնք ուղղակի հոսում են առանց կառավարման, եւ սա շատ ֆունդամենտալ պրոբլեմ է, որին մենք պետք է անպայման անդրադառնանք։